Ընդհանրապես Նիկոլի վարքագիծը հայ ժողովրդի հանդեպ ոտից գլուխ ահաբեկչություն է։ Բոլոր չկա, սկսած ինքը 100 անգամ խախտել է սահմանադրությունը, խելքից դուրս։ Իսկ ի՞նչ է մեր սահմանադրության մեջ գրած, որը կողմնակի ձևով, այսպես ասած, հենց ապստամբության իրավունքին է ասում։ Ի՞նչ է ասում։ Ասում է անձի կամ ինչ որ մի խմբի կողմից իշխանությունը յուրացնելը դա հանցագործություն է։ Հիմա իրենք ասում են մենք ընտրվել ենք, ինչ յուրացնել։ Հիմա այս մարդիկ յուրացրել են, իրանք չարաշահում են իրենց դիրքը, իրենք շատ բաներ են իրենց թույլ տալիս, որը իրավունք չունի, վարչապետի իրավասության մեջ չի։ Ինքը թքած ունի թե խորհրդարանի վրա, թե մնացած ուժերի վրա, այսինքն ինքը իրեն թույլ է տալիս ամեն ինչը։ Հիմա ինչը վերաբերում է եկեղեցուն, ասում եմ, համար մեկ ահաբեկիչը ինքն է։ Ու ժողովրդին ամեն ինչ, այս հիմա այս որ բոլորը իմացեք, որ ձեզ հետևում են, սա է սրա սենց ասած թեզը։ Հիմա նայեք, աշխարհի իշխանությունը ինքը լրիվ յուրացրել է։ Թե ԱԱՑ-ն, թե ոստիկանությունը, թե դատական համակարգը, որը պետք է անկախ լիներ, դատախազություն կլինի, ինչ կլինի, չի լինի, ամեն ինչ իր ձեռքում է։ Ինչ է մնացել։ Մնացել է եկեղեցին։